Ողջ են սիրելի աշակերտ։ Այսօր մենք միասին ուսումնասիրելու ենք սրբազան հռոմեական կայսության ձևավորումը։ Ինչպես հիշում եք, նախորդ դասին մենք միասին սովորեցինք, իմացանք, թե ինչպես բաժանվեց տերությունը ըստ Վերդենի դաշնագրի։ Հիմա կասենք դրանցից մեկի մասին։ Վերդենի դաշնագրով առանձնացված բուն գերմանական հողերից ձևավորվեց նոր պետություն՝ արևելաֆրանկական թագավորությունը։ 10-րդ դարի սկզբից կարոլինգների արքայատոմը դադարեց գոյություն ունենալուց։ 919 թվականին արևելաֆրանկական թագավոր ընտրվեց Սաքսոնիայի դուքս Հենրիխը։ Եվրոպայում առաջացավ գերմանական թագավորությունը, որը հիմնականում զբաղեցնում էր կենտրոնական Եվրոպայի տարածքները։ Գերմանիայի արքայական իշխանության հիմքերը այդքան էլ ամուր չէին։ Այնտեղ գոյություն ունեին 5 խոշոր դքսություններ։ Դրանք տարբեր ցեղերով բնակեցված մեծ մարզեր էին։ Դքսության կառավարիչները՝ դուքսերը, թագավորին ընդունում էին որպես հավասարների մեջ առաջինը։ Դքսության բնակչությունը ենթարկվում էր դուքսին։ Նկարվում պատկերված է Օտոն առաջինի թագադրության տեսարանը Սուրբ Պետրոսի տաճարում։ Պետք է հիշել, որ նա առաջին կայսրության հիմնադիրներից էր։ Օտոն առաջինը կառավարել է 936-ից 973 թվականներին։ Գերմանական թագավորության իշխանությունը ամրապնդելու համար որպես հիմք ընդունեց եկեղեցին։ 955 թվականին պարտության մատնեց հունգարներին, 961 թվականին նվաճեց հյուսիսային Իտալիան և 962 թվականին թագադրվեց արևմտահ հռոմեական կայսրության թագով։ Նրա թագադրությունը կատարեց պապը։ Այսպիսով սրբազան հռոմեական կայսրության տարածքը զբաղեցնում էր Գերմանիան, հյուսիսային և միջին Իտալիան և հարավարևելյան Ֆրանսիան։ Ստեղծվեց գերմանական ազգի սրբազան հռոմեական կայսրությունը։ Երևի քեզ մոտ հիմա հարց կառաջանա. իսկ ինչու սրբազան հռոմեական կայսրություն։ Ապա փորձիր մտածել, ինչու։ Իսկ ինչու սրբազան, եկեք միասին պատասխանենք։ Քանի որ կաթոլիկ եկեղեցին հռոմեական սրբազան կայսրության կայացման գործում շատ կարևոր և մեծ դեր ուներ, այդ իսկ պատճառով էլ կոչվեց հռոմեական սրբազան կայսրություն։ Հռոմեական սրբազան կայսրությունը միասնական քրիստոնեական տերություն էր, որտեղ կրոնական և աշխարհիկ մայրաքաղաքներն էին Ռոմը և Աախեն, իսկ աշխարհիկ իշխանությունը պատկանում էր կայսրին, հոգևոր իշխանությունը պատկանում էր պապին։ Այս ժամանակաշրջանը հայտնի է Օտոնյան վերածնունդ անվանումով, քանի որ Օտոն առաջինը շատ մեծ ուշադրություն էր դարձնում նաև մշակույթին։ Արքունիքում ստեղծեց ակադեմիա, ամենուրեք բացվեցին դպրոցներ։ Դե ինչ, սիրելի աշակերտ, այսօր միասին սովորեցինք հռոմեական սրբազան կայսրության պատմությունը, ինչպես ձևավորվեց, ինչու այդպես կոչվեց, ով էր առաջին կայսրը։ Այսօրվա դասի համար պատրաստել է այսքանը։ Մինչ նոր հանդիպում։